Տիգրանը որոշ ժամանակ համակարգչային ցանցեր ուսումնասիրելուց հետո հասկացել է, ինքը ավելի շատ անելիք ունի կիբերանվտանգության ոլորտում։ Սովորել է, ավարտել, հետո էլ իմացել է, որ մերոնք առաջին անգամ նախատեսում են բարի հաքերների ու պետության համագործակցություն։ Հայաստանում կիբերանվտանգությունը բավականին զարգացած է, համեմատած որոշ երկրների, եկեք անուններ չտամ իհարկե, բայց զարգանալու տեղ էլի ունենք ու բոլորս փորձում ենք զարգանալ, Հայաստանն էլ զարգացնել այդ ուղղությամբ։ Սպիտակ գլխարկով Տիգրանը 30 հաքերի հետ սկսել է սպիտակ գլխարկներով հաքերների առաջին հարձակումը Հայաստանի էլեկտրոնային կառավարման հարթակների խոցելիության հայտնաբերման ու անվտանգության ապահովման համար։ Նման հակատոնները մեզ անհրաժեշտ են, որպեսզի փող շահավետ համագործակցություն ստեղծվի և կառավարության և ՏՏ ոլորտում աշխատող ընկերությունների, և ինչու՞ չէ իրականում ի հայտ բերենք այն երիտասարդներին, ովքեր այն ներուժը ունեն, որը մեզ վաղը անհրաժեշտ է։ 6 թիմով 20 ժամում փորձել են էլեկտրոնային կառավարման համակարգերի խոցելի կողմեր գտնել, որ սպասարկողները վերացնեն դրանք ու գտել են։ Կա 3 թիմ, որոնք առանձնացել են իրենց հնարամտությամբ, տեխնիկական գիտելիքների խորությամբ, և այդ 3 թիմը կստանան գումար։ Կազմակերպիչները վստահ են, նման ծրագրերը օգնելու են, որ ինֆորմացիոն պատերազմի այս դարում առանց անվտանգության ստուգման որևէ համակարգ կյանք չմտնի։ Համարում եմ, որ նախադեպը լավն էր, հույս ունեմ, որ պետությունը կշարունակի այս լավ գործընթացը և մենք բոլորով միասին կկարողանանք ապահով ինֆորմացիոն հարթակ ստեղծել մեր երկրի համար, համայնքի և պետության համագործակցության շնորհիվ։ Հայաստանի կիբերանվտանգությունը ապահովելու հուշագրի ստորագրումը հուշում է, նման ծրագրերը պարբերաբար են լինելու։ Աքսանա Հայրապետյան, Անահիտ Հովանիսյան, Նորայր Շարբաթյան, Հայլուր։